Հայաստանում կրթական համակարգը պետք է ապաքաղաքականացվի։ Ազատ դեմոկրատներ կուսակցությունը իր նախընտրական ծրագրում հենց այս կետն է համարում ամենակարևորը։ Կուսակցականացված կրթական համակարգը վերիացում հասարակությունը ֆեոդալական համակարգի։ Հանրապետական կուսակցության քարոզարշավի ժամանակ մասսայական դպրոցի տնօրեններ, աշակերտներ, ուսուցիչներ են գնում, որը չի կարելի։ Օրենքը, կրթության մասին օրենքը և հանրակրթության մասին օրենքը արգելում է։ Դպրոցներում ու բուհերում քարոշչությանը դեմ է նաև Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքը, բայց նրանց առանձնացրած դրույթները վերաբերում են ոչ միայն քաղաքականին, այլ նաև կրոնականին։ Որոշ, ուրեմն, աղանդ չասեմ, ուղղվածությունների հետևորդներ ճիշտ ըմբոստանում են և բողոքում, բայց նաև, քանի որ մենք գտնենք, որ պետության հիմքը նաև հիմքերից մեկ առաքելական եկեղեցին է, ապա չափի մեջ քարոզը նորմալ է, բայց ոչ դասաժամերի հաշվին։ Սարուկյան դաշինքում կարևորում են կրթական համակարգի ֆինանսական կողմը, գերազանց սովորող ոչ մի ուսանող չպետք է դուրս մնա բուհից, ուսման վարձը չվճարելու պատճառով։ Ապահովելը տարբեր միջոցներ կան, սկսած եթե վճարովի բուհը որոշակի հարկային արտոնություններ տալուց այդ բուհին, և անպայման պետ բյուջեում նախատեսել մի որոշակի գումարային հաբ։ Կոմունիստական կուսակցությունն իր ծրագրում առաջարկում է վերացնել ավագ դպրոցների ինստիտուտը ու անցնել 10-ամյա կրթության, իսկ հայկական վերածնունդ կուսակցությունն էլ առաջարկում է վերացնել ընդունելության քննությունները։ Կարևոր է ընթացք, այսինքն ինչպիսի պահանջներ են դրվում, այդ մաղում կկատարվի, այն ուսանողը, որը թույլ է, նա ինքստինքյան չի կարող մի կուրսից տեղափոխվել մյուս կուրս։ Հանրապետական կուսակցության ներկայացուցիչը հայտարարեց այն կետերը, որոնք ներկայացնում են մյուս կուսակցությունները կառավարության ծրագրում արդեն կան։ Շատ հաճախ հնչող դրույթները թվում է, թե դրանք առաջին անգամ ասված բաներ են կամ ընդհանրապես այդ ուղղությամբ որևէ բան չկա։ Շատ լավ կլիներ, որ նաև մենք ընթացքը պատկերացնենք, թե ասենք ինչ է արվել այդ ուղղությամբ և դրա վրա կոնկրետ կառուցողական առաջարկանենք։ Հանրապետական կուսակցությունը բավական շատ ժամանակ է ունեցել իրագործել իր նախորդ տարիների ծրագրերը, բայց չի արել, հակադարձեցին ներկաները, հիմա մյուսները պետք է առաջարկեն ու իրագործեն դրանք։